Սիրելի եղբայրներ եւ քույրեր, խոսք երկնքից հաղորդաշարի մեջ միասին խորհում ենք Եսայ մարգարության 53-րդ գլխից։ 6-րդ համարը ասում է. «Մենք բոլորս մոլորվեցինք ոչխարների պես, յուրաքանչյուրն իր ճանապարհով գնաց, բայց Տերը նրա վրա դրեց մեր բոլորի անօրինությունը»։ Այս խոսքերը կարդալով ուղղակի ուզում ես ասես. Փառք քեզ Տեր Աստված, որովհետև մեզ մոլորված գարնուկներիդ, ոչխարներիդ դու գտար և բերեցիր քո փառքը։ Փառք քեզ բարի հովիվ, որովհետև դու իրապես բարի ես, որովհետև դու 99 թողող և մեկի հետևից գնացող ես, և այդ մեկը ես եմ, կարող ենք ասել մենք սիրելիս։ Մենք բոլորս էինք մոլորված։ Չկա մեկը այս աշխարհում, չկա մեկ մեղավոր, որ մոլորված չլիներ։ Բոլորս մոլորվել էինք, և ամեն մեկս գնում էինք մեր ճանապարհներով։ Ամեն մեկս գնում էինք և ապրում էինք այնպես, ինչպես մենք գտնում էինք, որ ճիշտ է։ Եվ Աստված մեծ հոգատարություն արեց, կասի, բայց Տերը, բայց Հայր Աստված նրա վրա դրեց մեր բոլորի անօրինությունը։ Վերցրեց մեր անօրինությունները, մեր, որ մոլորված էինք, մեզ մոլորվածներիս անօրինությունները վերցրեց և դրեց իր որդու, Հիսուս Քրիստոսի վրա, մեծատարով արդարի վրա, մեկի վրա, որը բից չուներ, որի մեջ ոչ մի մեղք կամ անօրինություն չկա։ Եվ ուստի նա, լինելով կատարյալ զոհ, լինելով Աստված, որ եկավ մարմնով, կարողացավ վերցնել իր վրա մեր անօրինությունները, որպեսզի մոլորված վիճակից մեզ հետ բերի տուն, վերադարձնի տուն, վերադարձնի իր սուրբ ներկայության մեջ, ինչպես չասենք, փառք քեզ, Տեր Աստված, Հիսուսի անունով, ամեն։